Եդամ ոչ հատկանիշներով անտեղց, իրենք վաշխարությամբ են ապրում։ Հա, իրենք ֆիզիկական աշխատանք չեն գադարի, այսինքն ինչու պիտի գադարի, երբ որ մարդը խելք աշխատում է, ինչու պիտի գնա, համբալ չի մարդը, որ բեռնատրությամբ աշխատի, համբալ համբալությամբ թողուս պավի, ասում է, ես մնացած հարցերը կնուզեմ։ Իրենք յուրաքանչյուր բան իրար հետ են անում, ամեն ինչ, օրինակ, ես պիտի գնամ չուր խմելու, չուր առնելու, մտածում եմ, այստեղ Պետրոսի խանութը կա, գնամ Պետրոսի խանութից առնեմ, դե Ժամպիերը, այ մա Ժամպիերից ինչու առնեմ, Պետրոսը իմ հայրենակիցն է, եթե չուրը Պետրոսն է, լի Ժամպիերն է, եթե ես Պետրոսից առնեմ, փողը Պետրոսի կմնա, Պետրոսի խանութը ոնց աշխատի, չէ՞։ Սա իրենց մոտ էսենց, բարև ձեզ, սիստեմատիկ տրված է, յուրաքանչյուր, պաստաբան, պաստաբանին մի դիտի մեր, ինքը իր պաստաբանին է դիմում, չի ճանաչում է պաստաբանին, կարևորալ չի, բայց դա իրանցից է, մերոնք են, մերոնք բաշպան են թատը, յուրաքանչյուր բան այսպես դուք ձեզ բանալ էլի, այսին օրինակները բազմացրեք, ցանկացած բան, մի դեռ ճամբորդական գրասենյակով պիտի թռնե գնա Քյուբա, ես կնիկս երեք երեխաներս դոմինիկյան կղզիներ են գնաց, շատ էժան բան կա, հա, ու էդի մի հատ հայ դղա ինձ ասեց, որ նգես չգիտեի, ասեց լսի դուք Հայաստան երբ եք գնում, բա օգոստոսի էսի, ասեց դոմինիկյան բան կղզի 4 դեղի համար սկանչելի տեղ կա, շատ էժան, ասում է ծրին ավելի էժան չի կարող լինի, գուզես Սարգիս, ես ասի հասմի գուզում ես գնում եք, ասես բա չի լինի, այսին երազես չի լինի, դոմինիկյան կղզի գնաս, անկիս, հա 7 օր ու դեռ խմալ ամեն ինչ մեջ այդ կինով գնալ, հայ դղան ինձ ասես, չէ որտեղից որտեղ, հայ դղան ինչու ինձ ասես, ես այ այ դրա համար, մի այն դրա համար ասես, ինչու ինքը պիտի ինձի լավություն աներ, հա, կղզիս այ մարդ, ես այ դղա, Հայաստանից եկել ես ասես պան, ես տոնցու մեկ ա կա, մեկը պիտի վերցնի, որ ինչու ես հայը չօգտվի, չէ, այդ ինչու ես հայը չօգտվի, բան այդ դղայի մոտ, աշխատեց ինձ ասես, ես օգտվեցի դրանից, գնաց եկա, շնորհակալ եմ իրեն, իր հանդեպ ես միան ջերմ սկացումներ ունեմ, հա, երախտիկի բան ունեմ, չէ, դες էսալ հիմա պատմում եմ ձեզ, նաև ջերմ եմ իր հանդեպ, իրանց մոտ էս համագարկված է, սա համագարկված է, հիմա, իրենք մի հատ խնդիր ունեն, մեր մոտ կա այդ խնդիրը, որ Հայաստանում միշտ արգա է, սպիրկը հայ, հայաստանցի, հա, իրենք ունեն իրենց սպիրկը, իրենց սպիրկը ղեկավարվում է Իսրայել Բերության կողմից, իրենց սպիրկը չի ղեկավարվում Իսրայել Բերության, ուղիղ հակառակն է, որովհետև մարմին կոչված է մի հատ գլուխում, հա, գլուխն է հրամայում, որ ես հիմա այս շարժումը անում եմ, չէ, անգախ ինձանից, որ սա վերցնում եմ, արեմ ասում, հիմա մտածում եմ, ստեղից է գալիս, չէ, յուրաքանչյուր բան, մենք անգլուխ մի հատ մարմինի հետ գործում ենք, ես մեր մասին եմ խոսում, հայության մասին, որ մենք չենք հասկանում մեր գլուխը որտեղ է, մեր գլուխը եթե այդ գլուխ էր 1915 թվին կդրեցին, մարմիններ մնացածը մարմինին հերանիզեցին, հայրենազուրկ դարձանք, աշխարհով մենք տապարում ենք և մինչև հիմա մեր գլուխը դեղը չի գտել, այդ մարմինն ենք էլի մենք, մենք գլուխ չունենք, հրեաները այս հարցը իրենց մոտ շատ զարգացրած որոշել են գլուխը որտեղ պիտի լինի, և այդ գլուխը հենց 1948-ի պետականության անկախ հետո անկննելի, անվիճելի, դա Թել Ավիվն է և Թել Ավիվը ուղեղն է, որը որոշում է ինչ անել, որտեղ անել, ինչպես անել, ինչով անել, ինչու անել և այլն և այլն, մնացածը չի քննարկում հարցը, այսին հետ այսօր Նյու Յորքում ինչ-որ մեկը Բորսայում ես ինչ ֆիրմա, ես ինչ ֆիրմա, բայց դե դոմ սեր է քննում, հասկացեք, հավատացեք, Թել Ավիվում այդ բանը արդեն հրանկավորված է, այլ ձև, դու չես գնա եւ այդ բաժնետոմսը չես առնի, չի գա նման բան, ինչու, ինքը ասում են ասի իմ ժողովուրդը սա է, չէ, հոտ, ինքը չոբանն է, ուղիղ որ ասում եմ չոբանն է, ասում եմ հիմա, ես ինչու իրեն թողնեմ դրա վճիրը կայացնելու հնարավորությունը, եթե ինքը իմ դեսածի չափ բան չի տեսնում, չէ, մի մարդ ինչ կա բան կարող է իմանալ, այդին ես եթե դեսատաշտ եմ այստեղ նստել եմ, չէ, այստեղից բերբերյանն եմ տեսնում, ու այսքան դեղ եմ տեսնում, այստեղը չեմ տեսնում, չէ, դեսածը այսքան է, բայց պատկերացրու մի հատ համակարգ, չէ, սիստեմ, որ գործում է, Windows-ը, էլի մեջտեղ էջտեղ, այդ յուրաքանչյուր հնարավոր գործակիցը հաշվարկում է, չէ, իրենց մոտ յուրաքանչյուր բան շատ հաշվարկված, ասեն ինստիտուտներ են հիմնադրել, այդ ժամանակ չունեին, հիմա ունեն, աշխատում են դրա վրա, ես հիմա իմ թասարանի, այսինքն դուք այստեղ խումբ եք ասում, համալսարանի համար, իմ խումբը
31 հոկի եղել, ու մետ ես սկսել եմ սուրմոն և ավարդել եմ իրանց հետ, ես 1990 թվականի մարտին եմ ավարդել, ավարդելուց միա քանի շաբաթ հետո եկել եմ Հայաստան. Ուրեմն այդ 31 հոկուց 26-ը ռիա է, ու ես սա գարձում եմ, որ սա երջանի պատահականություն է, հետո նոր հասկացա, որ դա ոչ պատահականություն չէ, սա ծրագիրը, որը գործում է, և աշխատում է, և հասկացա հետո, ամեն ինչ հասկացա, հիմա գենսաբորձը ձեզի պատկել, դու կզարմանաք էլի լսածների վրա, որ չի կարող է ձեզ բամբադայի, դա հենց իմ տասարանի խունտ է, այսպես։ Ուրեմն 26-ից 7-ը արևելյան Եվրոպայի ժողովուրդ էին, Չեխիա, Սլովակիա, Պոլոն, Լեհաստան, Ռումինիա, Բուլղարիա, տեղի հրեա, արևելյան Եվրոպայի ժողովուրդ, մեկը Ռուսաստանից Կախտադի զավագեր, այսինքն ընդանիկով իդիշեին խոսում նրանցից, Իսրայելից, կոնկրետ այս Իսրայել պետությունից, այդտեղ ծնված, այսինքն իրենց հայաստանցիները, այսպես ասած, սպյուրքիշ չեն, էլի, այդ հատվածը 4 հոգի, ուրեմն Սաֆարաթրիա, Պորտուգալիա, Իսպանիա և Մարոկկոից 7 հոգի, Ամերիկի Երկայի Միացյալ Նահանգներից Դալասից միակ 1 հոգի, դրանք են, ես միակ հայ եղած, երեկատ ֆրանսուհիգը, աղջիկ ֆրանսացի բրոթոն, ոչ մի կապ չունեն հրեաների հետ, հայերի հետ եւ այլն եւ այլն, մեկ հատ ուրեմն գար կատալոն տղա, ձագումով կատալոն, մեկ հատ բասկ, որի հետ ես ամենամտերիմն էի, որովհետեւ անընդհատ այդ հայ բասկական հարաբերությունների թաշտում իրար բան էինք անում, այսպես ասած, ճանասում, ճանասում, այդքան, սա իմ տասարանն է, հա, ֆում, 7 տարի մենք ուսանել իրար հետ, այսին 1981-ի ավարդ, 82-ին սկսել ենք, 99-ին ավարդել ենք, էլ մի խումբ մտածի։ Հիմա դրանցից այդ 4-ը օրինակ բերեմ Գորիս, մնացածը փոքրիկ օրինակներով դրան։ Ուրեմն այս 4-ը Իսրայելում ծնված տարբեր տեղերում, մեկը Բաքերասի մեղրիցի է, մեկը Կիրովականցի է, մեկը Դավուշից է, մեկը Վարդենիսի է։ Եղել են Սորբոն համալսարան, այդ էս բան մտածեք հիմա, մեր Հայաստանից, էլի։ Ուրեմն իրենց հետ գալիս է մի հատ խումբ մոտ 200 հոգի Իսրայելից, օտանավոր։ Իշտում են Փարիզ, առաջին անգամ։ Ինչ Փարիզ գիտեն, ինչ լեզու գիտեն, ինչ մարդ գիտեն, ոչ մեկ ինչ գիտեն։ Քո տղան էլի, քո աղջիկը, իրա տղան, մեկը գալիս է, մեկ ու մի եղբայրը։ Ուրեմն այդտեղ իրենց թիմավորում է մեկը, դեղավորում է մյուսը։ Իրենց այդ բնակարային հարցերով զբաղվում է Գառոն։ Բերբերյանը իրենց ուտելիքի հարցերով է զբաղվում, ռեստորանային հարցերով, էդի կողմերի։ Ամեն մեկը արդեն 24 ժամ հետո դեղավորված է, ամեն մեկը մի տեղ է դրանցից այդ 200-ից, 200-ից երևի 200-ով իրար չենալ ճանաչում, էջ, իրենք ինչու են գալիս Փարիզ, գալիս են ուսում ստանալու համար, սարկանալու համար, ուրեմն իրենց հրանկավորված է 200-ին, ֆրանսերենը պիտի սովորեք ավելի լավ քան ֆրանսացին, հա, մեկ տարի հետո քննություն կանցնեք, և եթե ձեր ֆրանսերեն որևէ խնդիր եկավ, դուք ետ կգնաք, որտեղից որ եկել ես, Վարդենիսի քյուղը, հասկացա՞ր ախպեր ջան, իրավունք չունես, այս ամբողջը մենք քեզ դրամատրում ենք, այս հնարավորությունը, որ դու անես, մենք քեզ չենք ասում, մի դա աշխատես, Ասպանյան Սարգիսի գիշերները ռեստորանում էր աշխատում, երկուսից առավոտ 4 ոման էր լվանում, որտեղ ոչ չի կար, որ եմ հաստատություն մեզի, կրտադոշակ դա, ուսում ստանանք, թուղ չունենք, Պաղստական ենք, Թուրքիայից ենք եկել, Ֆրանսան անդատ վախեցնում է, ձեզ կուղարգենք Թուրքիա, վախենում ենք Թուրքիա մեզ ուղարգեցին, ասված լինի ինչ կանե, Եվ այն եմ, իրեք էտ ես դարդ չունեմ, ինչ աման են լվանում, ինչ հյուրանոս վերում են աշխատում, ինչ բան։ Պետություն, որը դեր է գայնում իր զավակներին և նրանց նախապատրաստում է ինչու, այդ տղան իրեն շատ է պետք, դա իրա կադրն է, դա իրա վաղն է, ինք իր վաղն է պատրաստում, այդ նույն պետությունը։ Հիմա ես սա հասկացել եմ 3-րդ տարի, որ հասկացա, ես չգիտեի, ասեցի եմ ընկերոջս, խմած էր, շատ խմած էր, ինքը պերանից դուրս անեց էլի, ասեց այդպես ինչը, որ ես Փարիզ ասա, այդպես մի հատ օտարավ գնաց Բերլին, մյուս օտարավ գնաց Նյու Յորք, մյուս օտարավ գնաց Բուենոս Այրես, ընկեր, հա, պատկերացրեք, Երևանի ստրիչներ էլի հետենց, լավագույն համալսարանները, Հարվարդ, Օքսֆորդ, Սորբոն, Էյքս, Հայդելբերգ, Բերլին, ինչ ասեի, կենացները գնալով Կաստրանումով, մեկը սոցիոլոգ է ուսանում, մյուսը կինոռեժիսորը, մեկը ուրեմն գնում է երաժշտական ոլորտում, և այլն և այլն ասես, մրջուններ մտածի, ուղարկվել են ամենտեղ, ու այդ մրջուններից հետո պիտի հավաքի, ինգինա դվավ, դալու ժամանակներն է, ծանում է, հետո սերմերից հավաքելու ժամանակը պիտի կաչէ, հասկ պիտի դանետ ամբողջի և այլն,
Մեկ տարի հետո նրանցից բոլորը իրենց բոլորդում որտեղ որ ուղարկվել են իրոք լավագույնն են, որտեղ իրենք քննություն են անցնում։ Իրենց համար իրենց այս ամբողջ կատարվածը հարկի է, հա, իրենք շնորհակալ են երախտապարտ, որտեղ հակառակը կում ինքը այդտեղ մի հատ բաղեստինցի Yapaktı, Martu Vargas, Rumpida, kan çiğdem var mı ki butsun, ha? Bir de permagrutyun aner, ette xiyar mı yar, pomidor bir de aner. Çe pas, ima sorbonu amasaran, sosyoloji usanım. Uram en şupum en mi xavi het, var diren kelen her ya, ette xava, et tasaduneri, tasavosneri hamagarke. İnke lavakun operaner ne gönüm, yaraş tutunuş çıkıdır ve lavakun filmer ne tidum, ha? İragyan kan buçtan tasavur vaze, ha? Mihat, sistemi dar etarnum martı aydı. Mesela bu şöyle bir mevzu da, İran's rank egalis etter, şart yuradık bana İran's mod. Aslında du bir diyeles gnas Madrid. Ha, aydı, uğramın vets amis, inçor staj ve staj anstel mevzu da, bir di varoşvi ku abakan, gam du yet bir di veratar nas İsrail. Որ այդտեղ արդեն քեզ ասեն, ինչով պետք է զբաղվես, այդ ինչի համար որ պատրաստվել ես։ Կամ քեզ գասպի, որտեղ դու արդեն աշխատանքի կանցնես, էլի կոնկրետ վայրդ։ Ուրեմն ես որոշելու համար այս էնեագրամն են օգտագործում իրեն։ Ես սա իրանցից եմ սովորել։ Այդ մարդիկ ասեցին ինձ այս մասին, բայց ժամանակ չի կար քրականություն։ Այս ամբողջ հիմա նոր-նոր է, տարբեր լեզուներով գա, հա։ Ու իրեն քեզ հետ շփվելիս յուրական ճյուրը, քանի որ իրեն իրենց մոտ կոտավորված է դա իրենց մոտ։ Իրենք շատ լավ գիտեն, որ Գագիկին մոտ, հա, ճշգրիտ գիտությունների բանում բնակավարում խնդիր չի գա, կիբերնետիկա հարցուլուծված է, հա։ Ուրեմն ինչ անել Գագիկի այդ պոտենցիալ հնարավորությունները հատկանիշները վերնապատկելու, զարգացնելու, չէ՞։ Ինչու՞։ Գագիկը ինչքան զարգանա, այդքան օգուտ կդա, ում օգուտ կդա իրենց։ Այդ օգուտից իրենք օգուտ կստանան։ Իրենց համագարկը, իրենք քիչարեց որ ասեցի, այդ բանը մենք չենք կարող անել, ինչի համար է։ Շահի վրա է հիմնված։ Յուրականչյուր երկու մարդու միջև, չէ՞։ Մտածեք մի հատ կամուրջ, Փարիզում կամուրջը դա, չէ՞, ասես, սենակետի ափում սիրում։ Էս կողմ, էս կողմ։ Հիմա դու էստեղ ես, կայնած դու էստեղ, մի հատ կամուրջ կա։ Դու միայն այդ կամուրջով քայլելու սիրար կարող ես հանդիպել, չէ՞, կամուրջը բավականին հեռու է։ Երկու հոգի իրար հանդիպելուց հետո իրենց մոտ սկսում է մի հատ համագարկ գործող, շահի համագարկը, հրեա ինքը շահը ակնկալող, շահի ընկալումը, լավագույնը զարգացրած ժողովուրդն է։ Հայերը շատ նման են այդտեղ հրեաներին։ Հայի համար շահը շատ կարևոր բան է։ Հայը ցանկացած իրավիճակում հաշվարկում է, որտեղ է իմ շահը այստեղ, ու շատ արագ է կողմնորոշում, էլի հայի մոտ զարգացած այդ բանը։ Սա գալիս է դրանից, որ մենք կրետը նույն ճակատագրին արժանացած ժողովուրդ ենք, միշտ տարբեր համայնքներում մեջ ենք, հա, դրսևորվել, չէ՞, Բարձկաստան, Ռուսաստան, Օսմանյան գայսուրդ, չէ՞, հիմնական այս տարած, հա, որտեղ որ գնացել ենք, իրենք են եղել, մենք ենք եղել, մենք մեզ ենք դրսևորել, իրենք իրենց են դրսևորել, մեր դրսևորումը անհատական է եղել, ինդիվիդուալ, իրանցը համայնքային, ցանկացած հրեայի։ Ես դա կարող եմ ձեզ ասել, 31% տասարանից եմ ասում։ Ես մենակ հայ եմ եղել, մեկ հայ, այդ բոլորին անհատական ճյուրը կտանեմ զարավի հետ կբերեմ իմ ատկանիշներով, ու իրենք դա գիտեին, տեսնում էին, այդ 7 տարի մենք իրար հետ կան լավ ենք ճանաչել, որ իրենք դրանից գադաղում էին, կա մի հատ փչիչ իրանց մոտ, գադաղության փչիչ ունեն, իրենք ասում են, այս շանագոդի մոտ ինչ կա, այս խոզի մազգա, ինչ կա, որ մենք ինչ անում ենք, այս մարդը էլի չի երես են ունում։ Իրենք դա հնարավոր չեն գալը։ Որովհետև իրենց մոտ թիմային է խնդիրը։ Մեկը մյուսին լրացնում։ Իրենք մի հատ համագարկի աշխատող են բարձրապես։ Մեր մոտ չի գտած համագարկ։ Մեր մոտ դու ես, մեն մենա։ Ստացվես կստացվի, ստացվես վրայից կանցնեմ։ Այն բան չի գա, հասկացա։ Մեր մոտ այդպես է, մահկամ ազատություն է, դրա համար դաշնակցական ուզակցություն ենք ունենում։ Ուշոշ կար չի ստացվում։ Հիմա իրենց մոտ նման խնդիր չտրված։ Յուրականչյուր երկու հոգի իրանց մոտ, յուրականչյուր երկու հոգի, իրար հետ շփված ժամանակ մի հատ բան եմ հարցում իրանց։ Ես, Սարգիս, Գագիկի հետ շփվելուց ինչ շահորը, ես Գագիկի հետ շփվելուց ինչ կստանամ Գագիկից, Գագիկի ինձանից ինչ կստանամ, այդ ստանալիքը ամայնում չէ նյութականացվի, սինդակարով պարոյական լինի, հա։
Ամեն ինչ, այսինքն ինչ ուզես, պատկերազ ու մարդի երաժիշտես կանցեն ճշտակ են ակում, իրա մոտ ինչ, իրանից դու փող չես կարող անել, այս մարդը նբարավաճար չի, բայց մի հատ սկանչելի վիրտուոզ չէ, նման ճաշակ, նման հնարավորություն, դու միան իր հետ ընկերություն ունես, ես հիմա Գոմիդաս կուարտետի եսին ճանաչում եմ, այսին երկուսին, երկուսը ես իրենց հետ կլինեմ, դու չես կարող ունել, դու չես կարող ունել, դու էլ ուրիշ բան կարող ես, պոլիտեխնիկի չգիտեմ ինչի, որ ես չեմ կարող, չէ՞, յուրաքանչյուրը ինչ որ բան կարողանում է, ճիշտ է, այսին մեզնից յուրաքանչյուրը, ինքը իր շրջանակում, շրջապատում, իրենք դա վերցրել են ամենաօպտիմալ բանին են հասցրել, այսինքն կրետը առաստաղելի, քո մոտի բոլոր հնարավորությունները իրենք այդքան լավ են վերլուծել, որ ինքը շատ լավ գիտի, որ քեզ այդ հիմա չի 6 ամիս հետո քեզնից մի անդեն շահ է ստանալու, ու ինքը ասում է, արա, շանագություն մի արա, այդպես արա, դրա այդ լավ եղիր, որովհետև դրանից էսի բոգերի ես դու, հասկացար, իրենց մոտ բավականին սուր զարգացած է սա և զարգացվում է, այո, այո, այդ հոդարությունը վնասդային է, անասնական, բայց երբ որ դա սկսում ես զարգացնել բանական էակի մոտ, արդեն դա բոլորովին ուրիշ բան է, հասկացար, այսին իրեն մտցնում ես սիստեմայի մեջ, այդպես, հա, հիմա, իրենց մոտ գա մի բան դասնորդ են ասում, աշար, միշտ եղել է, յուրականչյուր կատիլ քրդինքի 10% իրանց է պատկանում, բոլորին, այսինքն քոն էլի, չէ՞, դու քիրք ես հրադարանել, սրա 10% գժողորդին է, պատկերացնում ես, հա, դու ինչ-որ գործ ես արել, լավ է ստացվել այդ գործը, դրա 10% պիտի գնա այդտեղ, այդպես, ու այդ 10% առաջ համայնքային գարիքները հոգալու համար է եղել, գետտոյի, Լեհաստանում մի հատ քաղաք մտածի, իրենք 18 հոգի են, 18 ընտանիք, եկեղեցի գա կաթոլիկ, բոլորը դե լեհերը ֆանատիկ կաթոլիկ են, հասկացար, իրենց էլ ադում են, իսկ իրենք էլ գլխարկ մոլխարկ են դարում, հակուս-մակուս, իշտ է, գոճակ-մոճակ են դարում, ուրիշի ինչ անեն, հրեա են, ու իրենց դուներում նստած բան են անում, ուրեմն դասանորդով այդ ով որ ճունի դրան են հասնում, իրենք սոցիալական հարցը համայնքային կյանքով լուծել են, ես ունեմ, դու չունես, ուրեմն դու էլ պետքի ունենաս, եթե մեզնից մենք նայում ենք, ես կամ մարդ ենք, հասկացար, ես ունեմ 4, 5, 6, 7, 8, դու չունես, ուրեմն ես իմ 6-ից 10 տամ, ինքը 4-ից 10 տամ, դու էլ ունենաս, ու մենք հավասար կլինենք, չէ, ու քեզ ոչ ոք չի այբանի քո չունեսածի համար, չի աննեսի, չի նսեմացնի, չի վիրավորի, չէ, քո երեխան չի ասի, երբ որ ես լսում եմ, որ Հայաստանում այսքան երեխա գոշիկ չունենալու պատճառով դպրոց չի գնում, չէ, ամոթից քետնի դակն է մտնում, հա, իրենք այդ ամոթը վերացրել են, իրենց մոտ չի գա գոշիկ չունենալու պատճառով դպրոց չգնացող երեխա, գոշիկ չունես, գոշիկ ինչ չունես, փող չունես, դրամա, ես դու նա մեկ-մեկ գտնենք ողքուրդի, դու գոշիկ կունենաս, համայնքային կյանքը իրենք բելական մագարտակի են հասցրել, այդ աստիճանի Իսրայելում, որ յուրականչյուրի հարցի արդիվ մի հատ դոսյա կա, էլի մի հատ ֆայլ կա, աղջիկ կար իմ դասարանից, Մարիամ, շատ սիրում, քեղեցկուի, այս աղջիկը մի հատ տղային սիրահարվել էր, ես այդտեղ իրենց ավելի խորը ճանաչեցի, ու այդ աղջիկան հրանգավորված էր ամուսանալ մի հատ շատ բարձրաստիճան, Տադաղազի օգնականի հետ, որովհետև այդ տադաղազությունը մենք պետք է կործանեին, ու այդ աղջիկը քեղեցկությունը դուք իրենք պետք է օգտագործեին, այսինքն իշա, իլբաս, շահագործեին, աղջիկը ֆիզիկական նրաններ, հասկանում ես, ու այդ աղջիկը դիտեր, այսինքն ես կսպանեմ, այստեղ չկրված օրենքներ եմ գործում, այսինքն պայմանագիր չի ընկել այդ աղջիկը, կարող ասի, թափի ասի գնա կրողի ձոցը, ես այդ տղային սիրում եմ, վերջ, գնա, պրոբլեմ չունի, այդ աղջիկը համայնքից դուրս էր տրվելու, իր ընտանիքը գտուժ էր, հա, բանաթուրում են, դուրս են տրում քեզ համայնքից, ու դու ունում ես մեն-մենա, ոչ ոք քեզ է չի շփում, երբեք, քեզի բարև դուք չի գա այնտեղ, ասում ես ո՞նց, մարդ ես կարող քեղեցիկ լինեմ, ինձ մեկը չնայի, դմեր մի չէ, աղջիկ, ինգիրեն կծի ներկեղով, մարդ, որ այդքան քեղեցկության ո՞նց, այդպես, հա, ու իրենք բաժում են շատ խիստ, այսինքն դա ունի չկրված օրենքներ, ասում եմ, այդ կանոններով պիտի ապրես, դու մինչև հիմա խնդիր չես ունեցել, ամեն ինչ գնացել է սկանչել է, չէ, իդեալ, ես հիմա ինչ-որ պատմեմ, իդեալն է, չէ, սենց մի հատ երազային բան եմ պատմում, ու բայց դու այդտեղ խախտեցիր, դες դու ես խախտում, մենք չենք խախտում, մենք ինչ ասեցինք դերն էինք, արեցինք, մեկին երկու, դու մեկ ես ասել հինգ, ամեն ինչ, ես հիմա ինչ կան աշխարհում երկիջ, երջուհի, բան ճանաչում եք, չէ՞ բոլորը, այս ես համագարքի պրոդուկտն են, եթե չգիտեք ասեմ, եթե մի մարդու քիրկերը ծախում է այդպես է, եթե Նոբելը է ստանում այդպես է, հա, Նոբելյան մրցանակը է, դեռ չի նստում 400 նորվեգացի չկարծես, Տելավիվից ասում են, ով պիտի ստանա, նա էլ ստանում է,
Հետագա չապորոշիչներ, շատ հստակ։